Մինչև հիմա խորհրդարանը 2014 թվականի բյուջեն ուսումնասիրելու և քննարկելու համար 12 նիստեր հրավիրել, բայց հաստատման տանելու ճանապարհին պետք է կրկին ներկայացնել պատասխանատու գործը ֆինանսների նախարարին էր վստահվել։ Դավիթ Սարգսյանը հիշեցնում է, առաջին անգամ ներկայացվելու է ծրագրային բյուջե, վարչարարական բեռի ավելացում չի լինելու, ծախսերի մեծ բաժինը շուրջ 47% սոցիալական ոլորտին է ուղղվելու, աշխատավարձերի բարձրացում, կրթության բարելավում, առողջապահական ոլորտի զարգացում։ Եկամուտների գծով մուտքերը կկազմեն 1,134,415,000,000 դրամ, ծախսերի գծով 1,244,950,000,000 դրամ և դեֆիցիտի գծով 110,534,000,000 դրամ։ Դավիթ Սարգսյանի ներկայացրածն առաջին անգամ չէր հնչում խորհրդարանում, բայց 16 պատգամավորներ հարցեր ունեն։ Հրանտ Բագրատյանը կառավարությանն առաջարկել էր բյուջեի դեֆիցիտի հաշվին բարձրացնել թոշակները, ինչը մերժվել էր։ Հիմա այս բյուջեով կարծես թե այդ է արվում, ասում է Բագրատյանը։ Այդ ինչպես։ Պատգամավորը նաև հետաքրքրվում է, այդ ինչ հաշվարկով է տնտեսական աճը կազմելու 5.2%։ Մեթոդիկան այն մեթոդիկան է, որը օգտագործում է և Արժույթի միջազգային հիմնադրամը և համաշխարհային բանկը։ Եվ այդ մեթոդիկայով են իրականացում կանխատեսումները նաև մեզ մոտ։ Երբ մոտ 2 ամիս առաջ արդեն նախանշվել էին բյուջեի ծախսերը, եկամուտներն ու դեֆիցիտը, եկամուտի հատվածում այն թիվը չէր, ինչը հիմա ներկայացվում է, ավելի պակաս է։ Ինչու՞, հետաքրքրվում է Նիկոլ Փաշինյանը։ Պատճառն այն է, որ հաջորդ տարի վարչարական բեռը չի ավելանալու, ու դրա համար 11.9 միլիարդով կրճատվել է 2 ամիս առաջ ներկայացված թիվը, ասում է Դավիթ Սարգսյանը։ Եթե մենք 5 տարի անընդմեջ մշտապես որպես թիրախ սահմանել ենք, որ պետք է հարկերը 0.3-0.4%-ային կետով ավել հավաքագրենք, որպես թիրախ սահմանենք, ապա 14 թվականին մեր առաջարկը, որպեսզի այդ ավելացումը որպես թիրախ չլինի, նախատեսվում է բարձրացնել 238,000 մարդու աշխատավարձ, 500,000 թոշակառուների թոշակն էլ է բարձրանալու։ Խոսրով Հարությունյանը նկատում է, լուրջ ներդրում է, բայց արդյոք վտանգավոր չէ, ինչ պետք է արվի, որ ինֆլյացիոն բարձր ճնշումից հնարավոր լինի խուսափել։ Դա արդյունաբերական քաղաքականության իրականացումն է, որպեսզի մեր արդյունաբերությունը կարողանա ճիշտ ժամանակին ճիշտ կերպով արձագանքել պահանջարկից եւ պահանջարկին։ Բյուջեի եկամուտը քննարկելիս վարչարության վրա են կենտրոնացել, բայց ըստ ազգային ժողովի նախագահի հարցն ավելի խորքային է։ Ինչ միջոցներ են առաջարկում ֆինանսների նախարարությունը, որ մի կողմից փորձի կրճատել ստվերը, իսկ մյուս կողմից կոժանդակի, որ վարչարության բեռը բիզնեսի վրա ծանր չլինի։ Հիմնական մուտքային աղբյուրը լինելու են 2 հիմնարար գործոններ, 3 գործոններ, առաջինը դա տնտեսական աճն է, երկրորդը գների պարզապես բարձրացումը և երրորդը այն միջոցառումները վարչարարական, որոնք որ սկսվել են 12 կամ 13 թվականին, բայց որոնք դեռ լիարժեք չեն գործում։ Ինչ նկատի ունի կառավարությունը, երբ ասում է հարկային վարչարարություն, Արծվիկ Մինասյանն է պարզաբանում խնդրում։ Եթե նախկինում արտադրվում էին հյութեր, ջրեղեն և այլն, և կար հարցադրում, արդյոք կա այդտեղ ստվերային տնտեսություն, արդյոք ամբողջությամբ է, որ գրանցված է, թե ոչ, հիմա այդ մեխանիզմի միջոցով բոլոր վաճառվող նման ապրանքները պետք է պիտակավորված լինեն, և եթե վաճառքում չկան անանց պիտակների ապրանք, նշանակում է, որ այդ մասով վարչարարական միջոցառումները տվել են իրենց արդյունքը։ Բյուջեի քննարկումը կշարունակվի հաջորդ նիստերում, իսկ այսօրվա նիստում քվեարկեցին ժառանգություն խմբակցության ներկայացրած օրինագիծը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը ճանաչելու վերաբերյալ, խոսել միայն վարման կարգի վերաբերյալ։ Հովիկ Աբրահամյանը զգուշացնում է Զարուհի Փոստանջյանին, որ եթե շեղվի թեմայից, խոսափողը կանջատեն։ Տիկին Փոստանջյանը շեղվում է, ազգային ժողովի նախագահի խոստումն էլ չի ուշանում, նույն ճակատագրին է արժանանում Հրանտ Բագրատյանի խոսափողը։ Իդեպ երկուսն էլ այն 10 պատգամավորների թվում են, ովքեր կողմ էին քվեարկել ժառանգություն խմբակցության ներկայացրած նախագծին։ Ձեռնպակ քվեարկած պատգամավորը Ալեքսանդր Արզումանյանն է, մյուս խմբակցությունները հայտարարել էին, որ չեն մասնակցելու քվեարկությանը։ Այսօր հայտնի դարձավ նաև, որ օրինաց երկիր խմբակցության պատգամավոր Խաչիկ Հարությունյանը ցած է դնում մանդատը, այլ աշխատանքի է անցել։ Թերեզա Կադայչյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։